ժանոն ինձ համար տղա է, իմ երեխեն է ժանոն։ Ու լավ է կարել, որ ինձ եք էստեղ կանչել որպես բարեկամի։ Բայց մենք ձեզ որպես բարեկամ չենք միայն կանչել։ Մա ուրիշ որպես ինչ, ես հիմա ինչ եմ էստեղ։ Դուք կասկածներ չունեք, ով կարող էր կազմակերպել նրա առևանգումը։ Ոչ, պատկերացում էլ չունեմ, ես էլ եմ ուզում գտնել այդ մարդուն։ Գաղտնիք չէ, որ դուք քրեական հեղինակություն եք, ու ձեր հնարավորությունների սահմաններում կարող էիք կազմակերպել նրա առևանգումը։ Ինչ լավ, պաստորեն դուք ինձնից լավ գիտեք իմ հնարավորությունները։ Ինչ կասեք։ Ես լսողի դերում եմ, դուք ասեք, ես էլ կլսեմ, թե պիտի պաշտպանվեմ արդեն, ուրեմն ինձ մեղադրում եք։